Այն անվանում են լուր մարդասպան, որը գրեթե ամենուր է։ Խոսքը շատերի սիրելի շաքարավազի մասին է, որը քաղցրացնում է ամեն ինչ, բայց եւ դառնում կրկնակի վտանգավոր։ Մասնագետները պնդում են, շաքարի բացասական ազդեցությունն իմունային համակարգի վրա սկսվում է վերջինիս ընդունումից 30 րոպեի ընթացքում։ Բացասական հետևանքների մասին գուցե չմոռանանք շատ երկար ժամանակ։ Վնասակարությունը ցիտելու եւ նշելու դեպքում հիմնականում մենք հատկապես մասնագետներս նկատի ունենք հատկապես շաքարավազը, շաքարը, այսինքն ռաֆինացված այդ պրոդուկտը, որը անցել է քիմիական մշակում։ Քաղցրի օգտագործումն ուղիղ համեմատական է ավելացված կալորիաներին։ Շատերի համար սա ամենալուրջ հարցն է թվում, բայց արի ուտես, որ շաքարի թողած հետևանքներն ավելի խորքային ազդեցություն են ունենում մեր օրգանիզմի վրա։ Քաղցրը որպես գլյուկոզա արդեն իսկ օգտակար չի, հատկապես այն մարդկանց, որ ովքեր ունեն շաքարային դիաբետի հակում, գեներում ունեն շաքարային դիաբետ կամ ունեն ինսուլին գլյուկոզա հարաբերության խախտում կամ ունեն գիրության նախնական կամ ընթացիկ փուլ։ Այսինքն այս տիպի մարդկանց ընդհանրապես ոչ միայն ռաֆինացված շաքարը, այլ ընդհանրապես քաղցրավենիքները, թեկուզ դրանք կլինեն մեղրի, չրի կամ մրգի տեսքով, եթե կա գլյուկոզա, արդեն իսկ վնասակար է։ Իսկ եթե ձեր փոքրիկը քաղցրի սիրահար է, ապա այս դեպքում հարցն ավելի բարդ է, բայց չմոռանանք, որ քաղցրավենիքը ատամների էմալի քայքայման գլխավոր մեղավորներից է։ Սա իհարկե միակ վնասակար հատկությունը չէ։ Շատ ցանկալի է, որ մայրիկները տանը պատրաստեն չրերով եւ մեղրով քաղցրավենիքներ, աղան չրերը խառնեն ընկույզ, աղացած ընկույզի եւ մեղրի հետ եւ հիանալի կակաոյի մեջ փաթաթած կոնֆետին մոտ ինչ որ այսպիսի մի բան ստանալ, որպեսզի իրենց երեխաներին զերծ պահեն այն քաղցրավենիքներից, որի մեջ բացի ռաֆինացված շաքար է, այսինքն ամենավնասակարը, այլ նաեւ այնպիսի մուտագեններ են, որոնք որ օրինակ կարող են տարիներով պահպանել տվյալ պրոդուկտը։ Շատերն ասում են, քաղցրավենիքից երեխան ստանում է էներգիա, այս հարցի պատասխանը մասնագետները ևս տալիս են։ Էներգիայի աղբյուր է նաև սպիտակությունը, մեծ էներգիայի աղբյուր։ Միսը, ձուկը, հա, ձուն, կաթնաշորը եւ այլն շատ ավելի բարձր աղբյուր են էներգիայի եւ արժի դա հիմնովին լրացնել, մի փոքրիկ փոչիկ թողնել գլյուկոզային։ Քաղցրակերների մոտ կարող են նկատվել նաև մաշկային, ստամոք սաղիքային եւ այլ խնդիրներ։ Իսկ մինչ դուք կբացեք հաջորդ կոնֆետը, մենք ընդգծենք նաև քաղցրավենիքի հանդեպ կախվածության վտանգը։ Կախվածություն համարյա մոտիկ թմրադեղերին, որովհետև նրանք շատ նման են իրենց այդ սուր պահանջով, երբ որ մարդը շաքարի հետ կապվածություն է ստեղծում, հնարավոր է եւ դեպրեսիվ վիճակի մեջ ընկնի, եթե դա իր օրգանիզմում այդ պահին չհայտնվի։ Եվ չնայած բազմաթիվ բացասական հատկություններին, առանց շաքարի ապրելն էլ մեր օրգանիզմի համար բավականին դժվար է։ Գլյուկոզայի քանակը կարևոր է մեր օրգանիզմում, հենց ուղեղի բջիջները սնուցելու համար, կատեգորիկ եւ հիմնովին վերացնել գլյուկոզան եւ քաղցրը ռացիոնից, դա էլ չի թույլատրվում։ Դրա համար ցանկալի է դա օգտագործել չափավոր չափաբաժիններով, ինչ խոսք շաքարը ընդհանրապես չօգտագործելը կլինի հաղթանակ, եւ այն վերափոխել բնական քաղցրավենիքով, այդ թվում ինչպես նշեցի մեղրը, չրերը։ Հիմա արտադրվում են կոնֆետներ ստևիայով, ստևիան դա խոտ է, որը էլի քաղցր է, քաղցր համ է տալիս, բայց նա չունի գլյուկոզա, չի պարունակում եւ կալորիան է 0, այսինքն գիրացողները եւ դիաբետիկները կարող են հանգիստ օգտագործել այդ շոկոլադները, որոնք օրգանիկ են եւ գրված են ստևիայով։ Քաղցրի չարաշահման հետևանքով առաջացող հիվանդությունների շարքում ամենատարածվածը շաքարային դիաբետն է։ Աշխարհի բնակչության մոտ 537 միլիոնն ապրում է շաքարային դիաբետով։ Ըստ մասնագետների, այս հիվանդությամբ ապրող մարդկանց ընդհանուր թիվը մինչև 2030 թվականը կարող է հասնել 643 միլիոնի։ Հետևաբար նույնիսկ ամենաքաղցր եւ համեղ քաղցրավենիքը վայելելու ժամանակ մի մոռացեք դրա վնասների մասին, որպեսզի քաղցր ակնթարթները մեր կյանքը լցնեն դառը հետևանքներով։ Աննա Գարեգինյան, Առավոտը Շանթրում։
Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։